Pár je rekel se zi. Dev naga na odpověď se zi. Ortnial der mir Jesus Christus amen. Hayr mer vor hergin ses sur yegitsi anun ko. Yegesi arkayutyun ko yegitsin gam ko vorbes hergin es yev hergvi. Zhats mer anapazor dur mez aisor. Երտո մեզ զբարդիս մեր, որբես եմ մեկ տոմ մերոնց պարդաբանած, իս մեզի կործություն, այլ պրգյազ մեզի չարեն, զիկոյ արկայություն և զորություն և բարկ հավիտյանս ամիտենից։ Իմաստություն, որ Իսուս դուր մեզ իմաստություն, սպարիս որել և խոսել և գործել առաջիքո ամենայն ժամ, իչար խորդոց, իբանից և իքործոց պրգյազ մեզ, Քո արարածոց և մեզ բազմամեղածս, ամեն։ Եկեք միասնապար աղոտ պարսրացնենք Արասված 149-րդ Սամոսը, որում վերնակին է ասվածապաշ մարդոց պարքը։ Նոր երկ երկեցեք իրոջ, աստուծո ժողովուրդը իր արարիչով թող ուրախանա, Սիոնի որդիները իրենց տակավորով թող ծնձան, թողոր ներքեն անոր անունը, որովհետև Տերը կսիրե իր ժողովուրդը և պրգելով կպարավորե խոնարհները, ուստի տիրոջ ավադարին մարդիկը թող բարձենան իրենց պարքով, թող ծնձան իրենց հանգիստի մեջ։ Եվ նույն այս պարքին ու այս բարձանքի մեջ նաև մեր աղոտները բարձրացնենք Արասված և Աստծո բարօրությունը խնդրենք, նաև մեր աղոտների մեջ հիշենք և խնդրենք Աստծո բարօրությունը բոլոր անոնց, որոնք 1988 թվականին այս օրվան իրենց կյանքերը տվին երկրաշարժի պատճառով, ինչպես նաև բոլոր անոնք, որոնք վերջի շրջանին մարդկային արհավիրքի և ապեգումի իբրև հետևանք նաև նահատակվեցան։ Դու Աստծո ողորմությունը, հութը և սերը, հումանավանդ մխիտարությունը յուրականչուրին, Եվ առավել եվս աղոթենք անոնց համար, որոնք կատարեցին այս առարկները, աղոթենք անոնց հոգիներու պրգության, որվես նաև անոնց հոգիները և անոնց մտքերը լուսավորվին վերաթարնալու առաստված։ Yeah.
հայր, որդի և Սուրբ Հոգի։ Շնորհակալություն այն բոլոր բարիքներուն համար, ով երկնամոր հայր, որդուն ամեն օր գդունորինես և կպաշխես, կմատագարարես մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ այս բոլորի մեջ այն լավագույն նվերը, բարգևը, որ գուտաս յուրաքանչյուրիս, այն կյանքն է, որ ամեն օր մենք ապրինք։ Մենք շնորհակալ ենք այդ կյանքին հետ նաև մեկտեղ գտնված շնորհներուտ, օրհնություններուտ, և մանավանդ այս մեծ բարիքին, որ թուն ամեն երկու շաբթի մեզ մեր յուրաքանչյուր այստեղ գավաքես, քո պատկանները լսելի կդարձնես մեզ մեր յուրաքանչյուրին, որպես այդ պատկանները տիպրև լույս և ճրակ առաջնորդեն մեր քայլերը, որպես մենք կարենանք հասնիլ այն խոստացված երկիրը, անցերակորձ հայրենիքը, որ թուն պատրաստած ես քեզ սիրողներուն համար։ Այսօր անգամ ևս այստեղ հավաքված ենք, ով երկնավոր հայր, և մեր աղոթքը կբարձրացնենք բոլոր անոնց համար, որոնք 1988 թվականին երկրաշարժի պատճառով իրենց կյանքերը զոհդվին, գաղութենք այդ հոգիներու պրգության, այդ հոգիներու լուսավորության, նաև այդ հոգիներու ընդանիկան բարականերու մխիթարության, որովհետև ճշմարիտ ու միակ մխիթարի չթունես, որ գղրգես Սուրբ Հոգիդ, որպեսզի մխիթարե, զորացնե, հաստատ պահե մեր հավատքի կյանքի մեջ։ Նաև մեր աղոթքը կբարձրացնենք բոլոր այն բարականերուն համար, որոնք մարդկային վայրակության իբրև զոհ կացած կյանքեր է, որ կխլվին։ Նաև գաղութենք այդ հոգիներու փրկության համար, ինչպես նաև գաղութենք և կխնդրենք քեզ մե, իբրև քթած ու ողորմած հայր, որ մեղավորին մահը չուզեր, այլ անորդ հարցի և փրկությունը, հիշտանոր համարալ գաղութենք, որ հիշես նաև բոլոր անոնք, որոնք այդ արարքի մեջ են, այդ վայրակության, սպանության, ոճիրի, գաղութենք, որ Սուրբ Հոգիդ ղրգես անոնց մտքեր, անոնց հոգիները լուսավորելու համար, ու մանավանդ անոնց գարձրացած սրդերը փշրելու հուս սիրովդ, որպեսզի անոնք ևս չգործվին, հավագարենան հավիտենական կյանքը ժառանգել։ Գաղութենք նաև բոլոր անոնց համար, որոնք նեղության և դժվարության մեջ են, գաղութենք, որ յուրաքանչյուրին աղոթները լսելի դառնան քեզի, խոնարհեցուր ականջդ և լսե յուրաքանչյուրիս աղոթները, և եթե երբեք այդ աղոթքները հավատքով չեն, կխնդրենք, որ յուրաքանչյուրին շնորհես այդ հավատքը, շնորհես այդ հույսը և սերը, ինչ որ Սուրբ Հոգու քերակույն շնորներն են։ Իսկ այսօր այստեղ ներկաներուն համար կխնդրենք, որ իմաստություն դարձ յուրաքանչյուրիս, ղրգես Սուրբ Հոգիդ, որպեսզի կարենանք հասկանալ քո խորհուրդներդ, կարենանք հասկանալ քո պատգամներդ և այն ծրագիրը, որ թուն պատրաստեցիր և իրագործեցիր քո միածինովդ մեր Փրկչին Հիսուս Քրիստոսի աշխարհքալով։ Նաև հիշե բոլոր անոնք, որոնք ներկա չեն այստեղ ֆիզիկապես, ուր որ են, բահես, բահբանես, և ինչ որ պիտի փոխանցես այսօր մեզի, նաև անոնք ևս անմասն չմնան այս գեղեցիկ ու քաղցր ներկայության հետ։ Եվ մենք միշտ պիտի փառավորենք ամենասուրբ երրորդություն, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, այժմ և միշտ և ավիտյանս ավիտենից, ամեն։ Բարի երեկո ձեզի, մեր այսօրվան սերդողությունը սկսանք Սամոս 149-ը, որտեղ նաև Դավիթի ինքը հարապանանքով և շնորհակալական խոսքերով ուզե նաև
Աստուծո հովքի հյուսել, պարապանել դերը և անոր սուրբ անունը, մանամատ անոր մեջ հիշելով այն պարկը, որ դեր ինքը պատրաստած է։ Պարկը, որում մասին նաև անձաշապտուն ետեք իչ մշադարակ եղավակնար գայտ մասին, բայց այսօր առավել եվս ընտարձակ կերվով բողոս Սարակյանը մեզի կներգայացնե, թե ինչ մասին էր, ինչ բանի մասին էր այդ պարկը և այդ պարկը սելով ինչ մենք կհասկնանք։ Եթե ոչ նույնինքն ավետարանի քարոշչությունը, որ բողոս Սարակյալ եկավ Կորնթոս և մնաց այնտեղ գրեթե 18 ամիսներ և բավական ժամանակ անցնելը հետո հանգարց լսեց անցուդարձեր, վերիվայրումներ, ալեգոծումներ, դակնու վրայություններ համայնքի ներս, այդ ծուխեն ներս, այդ եկեղեցի ներս, որն ամառալ գրեց իր այս նամակը։ Եվ ահավասիկ հասած է նամակի այն բաժնին, որ պիտի ներկայացնե անգամը ևս, ասելու համար, թե երբ որ մենք ձեզի եկանք փոխանցելու, ձեզի եկանք քարոզելու, պատկամելու ավետարանը, որտեղ մեր միակ նպատակը այդ ավետարանը ձեզի փոխանցել է, մեր միակ նպատակն էր ձեզ Հիսուս Քրիստոսը ճանցնել է, և սակայն Հիսուս Քրիստոսը ճանչնալ միայն ոչ այն իմաստով, որպես անձ ճանչնալ, որտեղ այլևս իբրև անձ հոնալ չէ Հիսուս Քրիստոս, որպես անձ ներկայություն, այնպես ինչպես առաքյալները իրենք տեսան։ Բայց երբ որ գխոսի բողոս առաքյալ այն փառքի մասին և մանավան այն ծրագրի մասին, որ ամբողջ իմ ուզածը սկսե, իմ ամբողջ փապակս, նպատակս այն էր, եթե ոչ քանու և Հիսուս Քրիստոսը ձեզ ճանցնելու, Հիսուս Քրիստոսի անձին ընդմեջեն ճանչնալու, հասկնալու, ըմբռնելու և ունենալու այն փառքը, որ Հիսուս ինք ուներ և նաև իր փառքը ուզեց փոխանցել անոնց, որոնք զինքը գսիրեն։ Եվ այդ փառքը սիրեներ ուրիշ բան չէ, որպեսի թարցտարցիկ պասադրություններ չդրվին, այդ փառքը ուրիշ բան չէ, թե ոչ հավիտենական կյանքի ժառանգություն, բարձ և հստակ, Աստծո արքայություն։ Այսինքն նշանակը, երբ որ բողոս առաքյալը եկավ և քարոզեց Հիսուս Քրիստոս անձը, Հիսուս Քրիստոս գործունեությունը, Հիսուս Քրիստոս խաչելությունը, Հիսուս Քրիստոս թաղումը և հարությունը, այս բոլորը բարփակված ուրիշ բան չէին, եթե ոչ հրավեր գոչվորու մեղավոր մարդուն թարցիկ անու, որպես այդ մեղավոր մարդը կարենա ժառանգել հավիտենական կյանքը։ Իսկ թե ինչ է հավիտենական կյանք հասկացողությունը, ինչ է, շատերուս համար հիմարություն է, շատերուս համար դգարություն է, շատերուն համար նշան կուզեն, շատերուն համար իմաստություն կփնտրեն, բայց մենք որ ձեզ կքարոզենք Աստծո արքայություն, երկնքի թագավորություն, ուրիշ բան չէ, եթե ոչ Հիսուս Քրիստոս խաչյալը, որտեղ նույն այդ խաչելությամբ է, որ Քրիստոս պիտի գար և ինչ պիտի ասեր, իր վերջին աղոթք է, որ պիտի աղոթեր հոր երկնավոր, ասելու համար հայր փառավոր է որդիդ այն փառքով, որ ինք ուներ նախքան հավիտյանները, երբ որ ինքը իրքու կողքիդ էր, կնշանակե հիմա եկած է գսե պահը, որպեսզի մարդու որդին փառավորվի։ Եվ Հիսուս Քրիստոս այդ փառավորումը ինչ բանի մեջ կտեսներ, իր իսկ խաչելության մեջ, որտեղ այդ խաչելությունն էր նաև ճանապարհը հասնելու այն ինչին, փառքին, այսինքն հավիտենական կյանքի այն ժառանգությունը, որ պիտի դա մարդկության։ Հետևաբար բողոս Սարակյալի ամբողջ միտքբանին այն էր, որ մենք եկիք ձեզի եկանք քարոզելու, պատկամելու, վգայելու, փոխանցելու այն փառքը, որ պատրաստված է արդեն, որ ուղղում է, Աստծո կողմ է։ Եվ ինչպիսի փառքի մասին է խոսքը, ոչ մեկ աչք տեսած է, ոչ մեկ ագանչ լսած է, և ոյվ է մեկուն մտքեն իսկ չէ անցած։ Եթե ոյմ մեկ աչք չէ տեսած, ոյմ մեկ ագանչ չէ լսած, ոյմ մեկուն մտքեն իսկ չէ անցած, գնշանակ մանավանդ, երբ որ այս բոլորը կներգայացին է բողոս առաքյալ որպես բարքև, բարքև գնշանակ է նվեր, ընձա, պամը, որ ես չունիմ և ինձի պիտի դրվի։ Ամիջով ես միտքս կուկա հետևյալ պատկերացումը, այս ամիսը, ընդհանրապես դեկտեմբեր ամիսը նաև ծանոթ է որպես դոնական ամիս, և այս դոնական ամիսները տարբեր դոներով իր կակարտնագետին կհասնի Հիսուս Քրիստոսի ծնունդով։ Տեսակ փոքր դոներ են, բայց կպատրաստեն մեզ շնորհակալության դոնն է, չգիտեմ այս ինչի դոնն է, մյուս դոնը, ինչ որ են, այս դոները ուրիշ բան չեն, եթե ոչ պատրաստություններ են դոնախմբելու որպես կակարտնագետ, այսպես ասած դոներուն ավարտ լրումը Հիսուս Քրիստոսի ծնունդին։
Բայց ընդհանրապես թե դեմպեր ամիսը, որքան դոներու ամիս է, նաև դարբեր հասկացողությամբ նվերներ առնելու եւ նվերներ դալու ամիս է։ Անորոշ մենք ունենք երկու խումբի մարդիկ։ Մարդիկ, որոնք այս ամիսներում կմտածեն, ինչ նվեր առնենք, մտահոգված են ինչ նվեր պիտի առնեն։ Մարդիկ անգամ մտահոգված են ինչ նվեր պիտի ստանան։ Այո, օրինակ եման երեխաներին եթե հարցնեք, միեսեն դանդաբան ինձ ինչ նվեր պիտի բերեն։ Ակնկալությունը եւ սպասում ունի եւ մանավանդ մտահոգություն մնալուն է սեմցեզի։ Եվ ինչ է մտահոգությունը, գիտեք։ Հանգարճլատ է անցյադարվան նվերը նորեն բերե ինձի։ Այո, գծիծավենք չժպտանք, բայց գիտեք, որ ինչ կանոն մեջ խորուրդ։ Երբ որ նույն նվերն է, որ կստանա այդ երեխան, Գուկայև թշկողությամբ ասելու համար թե ես այս նվերը անցյալ տարի ունեի, անցյալ տարի բերին ինձ այս նվերը, ես այս տարի ինչ միտնեմ այս նվերը, ուրիշ նվերն ու կուզեմ։ Գիտեք, սակայն նույն երեխային հոգեբանությունը այսօր մենք ունինք, ինչ իմաստով, երեք օր էր, այսօր ալ օր է, միտե նույն օրերը չեն, անունները տարբեր են, նվերի փակված ծևը, թուղթը, նվերի թուղթը տարբեր է, բայց մեջինը նույն նվերն է, ամեն օրը օր է, նույն օրն է, եւ անորը մարդ հաջող կտշկողինք, նույն օրերն է, որ մենք կանցնենք, երեք գործի այսօր գործի, վաղը գործի, երեք դպրոց այսօր դպրոց, վաղը դպրոց, առանց սակայն տեսնելու նույն նվերի մեջ մեկ այլ ուրիշ արժեքը, մեկ այլ ուրիշ իմաստը, նույն օրերն են, որ մեզի կդրվին, եւ ամեն մեկ օրը խորքի մեջ ինչ է մեզի համար նվեր։ Եվ անորը մարալ այսօրվան քարոզի մեջ առավոտյուն քարոզի չոր դսեր, ամեն մեկ օր որ գփացվի իմ բանկի հաշիվիս մեջ, այս կան գումար կդրվի, որպեսի այդ օրը պիտի ծախսեն ես այդ գումարը, եթե չծախսեցի վաղը պիտի չավելնա, չգարձեք որ վաղը պիտի ավելնա։ Այսօր մենք 24 ժամ մեզի դրամատրվեցավ, այդ 24 ժամին եթե միան 5 ժամը աշխարեցանք, 19 ժամը վաղը պիտի չավելնա, հանգարձակ հաշիվները չունեք 24-ին վրա 19 ավելցնելու։ Այսօրվան ժամը, այսօրվան օրը, այսօրվան համար է, վաղ այլևս նոր հաշիվ մնե, որ պիտի բացվի։ Եվ հետևաբար ահավասիկ, երբ որ այս դոնական օրերն են, այս դոնական օրերում մեջ կսկսենք մտածել, եւ պետք է որ մտածենք ինչ բանի մասին, եթե ոչ այն նվերին մասին, որ ոչ մեկ աչք տեսած է, ոչ մեկ ագանջ լսած է, եւ ովևէ մեկում մտքեն իջ չէ անցած։ Որ նվերը հավիտենական կյանքի։ Բայց մենք ընդհանրապես այսօր ինչ վիճակի մեջ ենք։ Դագավին երկրավոր, դագավին շնչավոր, դագավին Սուրբ Հոգիով լեցված չենք։ Անորոշ մեր մտածելակերպը, մեր մտածումները շատ ավելի աշխարհիկ են, քան թե հոգևոր։ Եվ ուրեմն գիտենք կսե Բոհոսարակյալ, ծեր ապրելակերպեն։ Նամակ ինչով սկսա Բոհոսարակյալ։ Ծերամանկի մեջ ինչ կան։ Բաժանումներ կան։ Ծերամանկի մեջ ինչ կան։ Սի սավներ կան։ Ծերամանկի մեջ ինչ կան։ Բոհոսյան, Աբոհոսյան, Գեպասյան խումբեր կան։ Սա ինչ ցույց կտա։ Ցույց կտա, որ դու հոգևոր ես։ Ոչ։ Ցույց կտա, որ դու տակավին մարմնավոր ես։ Դու տակավին աշխարհիկ ես։ Ճիշտ է, հավատացյալ ես։ Ճիշտ է, բարեմաշտ ես։ Եկեցի կհաջողեք։ Ամեն անգամ, երբ որ գահավաքվիք այդ սիրո սեղանի շուրջ, հաց կփեգանեք։ Բայց ծեր ապրելակերպը ցույց կտա, որ դու տակավին աշխարհիկ ես։ Դու տակավին շնչավոր ես։ Եթե արդեն շնչավոր ենք, արդեն երկրավոր ենք, արդեն նյութական ենք, այո, բայց ծեր ոչումը ադիգա չէ։ Բոհոսարակյալ շատ հստակ է, փափակս է, որ դուք բոլորդ հասնիկ ինչին, Հիսուս Քրիստոսի գադարելության։ Իսկ երբ որ այդ հրավեր ոչը գդրվի, ես չեմ ընդառաջև, մեկտի գծկեմ, ինչ-ինչ պատճառաբանություններով, գնշանակեմ, որ ես չեմ ուզեր հանցնարնել։ Ինչու՞։ Հայմա ով գիտի գարենա Հիսուս Քրիստոսի նմանին, գուզես նմանիլ կամ ոչ։ Գուզես ժառանգել այն կյանքը, որ պատրաստված է, որ ոչ մեկ աչք չի տեսած, ոչ մեկ ագանջ չի լսած, եւ ոչևէ մեկուն մտքեն իջ չի անցած։ Բայց Բողոս, դու ուրգե գիտես,
այն կյանքի մասին կամ այն բարգևի մասին, որ ոև մեկուն աչք չէ տեսած, ոև մեկուն ականջը չէ լսած, ոև մեկուն մտքենալ չէ անցած, իսկ դու ուր գեկիդես, Բողոս, չլա ծայրեն նայեցար այդ նվերի դուք տաճախ, ինչպես երեխաները կուկան, և այդ նվերին ծայրը գտային, պանանք, չպանանք, մեզի սվեցավ միայն Քրիսմսին պետք է պանալ, մինչև որ Սանտա Կլոզը չկա, չես կնար պանալ, բայց հետաքրքիր է մարդարարածը, գուզեք հիտնալ ինչ կա այդ նվերի մեջ. Իսկ Բողոս Առաքյալը ուր գիտեր? Բողոս Առաքյալը գսե ինչ որ գիտենք, Աստծո հոգիով գիտենք. Որպեսզի գարենանք գիտնալ, որպեսզի գարենանք հասկնալ, Աստծո խորհուրդները պետք է որ ունենանք Աստծո հոգին. Եթե Աստծո հոգին չունենք, պիտի չգարենանք հասկնալ Աստծո խորհուրդները. Եթե Աստծո հոգին չունենք, պիտի չգարենանք հասկնալ այն ամբողջ բրկության ծրագրին պատկամը. Եթե Աստծո հոգին չունենք, սիրելիներ, պիտի չգարենանք ըմբռնել և հասկնալ, ինչպես գույսը հղացավ, ինչպես Քրիստոս խաչվեցավ, ինչպես Քրիստոս թաղվեցավ, ինչու Քրիստոս թաղվեցավ, ինչու Քրիստոս խաչվեցավ, ինչպես Քրիստոս հարություն արավ, այս բոլորը մենք պիտի չգարենանք հասկնալ և ըմբռնել, եթե երբեք Աստծո հոգին չունենք. Որտեղ շատ հստակ կսե Բողոս Առաքյալ, Աստծո խորհուրդները հասկնալու համար Աստծո հոգի պետք է, այնպես ինչպես որ էր բարական Նիկոդեմոսին, Հովանո Ավետարան 3-րդ գլուխ, գիշերով Նիկոդեմոս եկավ օրենքի ուսուցիչ և հարցուց Հիսուսին, Ռաբի Վարդապետ, գիտեմ որ Աստծո մեջ գրկված վարդապետ մնես, և ինչ որ գքարոզես ճշմարտություններ, և այդ բոլորը ցույց կտան, ապա ցույց են այդ բոլորը, բայց հարցում ունիմ, դեսեք օրենքի ուսուցիչ է, բայց դակավին հարցում ունի. Այսօր մենք կհետևենք Աստվածաշունչի սերդողության, բարեվաշտության, պատարագի, չգիտեմ, ամեն տեսակի, բայց դակավին հարցումներ կան մեր մեջ, անպատասխան մնացած հարցումներ կան մեր մեջ, և Քրիստոս կսե հարցուր, ի՞նչ է հարցումը, ինչպես կրնամ հավիտենական կյանքը ժառանգել, սա շատ պարզ է, ի՞նչ է, պետք է վերսնի ծնիս, ինչպես վերսնի մի ծնի 80 տարեկան մարդ ինչպես պետք է վերստին ծնի մեզ, ինչպես մորս արքանդը մտնեմ և վերստին ծնիմ, և Քրիստոս կսե Նիկոդեմոս, այն ինչ որ մարմնեն ծնածը մարմին է, իսկ ինչ որ հոգի են ծնածը հոգի է, և դու մի զարմանար ինչ որ ես կեզ եսի, դու մի զարմանար, անակնկալի մի կար, մի չպոտվիր, հանգար չշեղիս, կու այդ ինչ որ գիտեի, որպես օրենքի ուսուցիչ, տասիարակված, պատրաստված, և թունք ու պատասխանատվությունը դե բարդականությունը դե նաև տասիարակել այս ժողովուրդը, բայց դա իսկ դակավին հարցումներ կան քո մտքիդ մեջ, և մանավատ այն բանալի հարցումն է, այն կարևոր հարցումն է, ինչ անեմ հավիտենական կյանքը ժառանգելու համար, և այս հարցումը այսօր կանիներս կարծենք, ինչ անենք, այսինց ծրակերը հաջող ծնելու համար, ինչ ընենք, այսինց ծերնարգը հաջող ծնելու համար, բայց ինչ ընենք հավիտենական կյանքը ժառանգելու համար, եթե անշուշտ գհավատանք, որ հավիտենական կյանքը, եթե անշուշտ գհասկնանք կամ գփորձենք հասկնալ, թե ինչ է հավիտենական կյանքը, և այս պետք է լա, և անորամարալի միջայլոց ելից գիրկը և որ սերդեցինք, ինչ սորվեցանք մենք ելից գիրկեն։ Բարձավես սորվեցանք, որ ելից գիրկը պատմությունն է Իսրայելի ժողովրդին, բարձավես սորվեցանք, որ ելից գիրկը մեզի կներգայացին է թապարումներ անաբադային 40 տարիներու, մենք սորվեցանք, թե ինչպես Եգիպտոս են ելան, կարմիր ձով անցան, կարմիր ձովը բացվեցավ, այսինչ հրաշ, մանանա դեղաց, լորամարկիները դեղացին, չուր փխեցուց աբարաժեն, այս բոլորը սորվեցանք, և կամ այս բոլորին մեջ եզրակացություն, և ամբողջ միջուկը միտպանին այն է, որ այն ժողովուրդը, որ դուրս եկավ Եգիպտոսեն, ուր երթալու համար խոստացված երկիր, թուք անապատի մեջ պիտի չմնաք, ձեզ չհանեցի Եգիպտոս են, որպես անապատի մեջ մնաք, և անոր համար մնայուն ինչ վիճակի մեջ էր այս ժողովուրդը, թափառական, պիտի չվեն, մեկ տեղեն մյուստեղ, մեկ տեղեն մյուստեղ, մինչև որ հասնին խոստացված երկիր, և անոր համար իրենց ամբողջ հայացքը, իրենց ամբողջ կենտրոնացումը, հերանգարը պետք է լա խոստացված երկիր,
Հետևաբար ելից քիրկը մեզի այս է որ գսորվեցնե մեր հայացքը մեր գետրոնացումը որքանով շեշտված եւ գետրոնացած է խոստացված երկրի նկատմամբ Եկամ հենա որ խոստացված երկրի չեմարքիդեր ինչ է ճիշտ է գխոսվի այդ մասին Աստու արքայություն Աստու թակավորություն հավիտենական գյան բարեր են բայց չէ Ոս արակյալը գսե, պարկ մնե, որ պատրաստված է, եվ անդորամ առալ արակյալը ուկա եվ գսե, այդ պարկը ծերկ ծկելու համար, այս մեր երգրավոր գյանքի գրած դարաբանքները ոչինչ են կալիք պարկին թիմաց, որ մեջա հավիտենական գյանք, եվ անդորամ առալ խեղջ ենք, եվ որ մեր հույսը այս երգրավորին վրա թրացենք եւ հույսը ճունենք հավիտենական կյանքին։ Նշաններ ուզեք։ Վերը։ Բերի հարգը։ Բերի հարգը։ Թամանգարդ։ Ամեն անգամ երբ որ թամանգարդ տեղի ունենա, նշեցյալը գնաց։ Մնացողները Որքան գմտածեն հավիտենական կյանքի մասին եւ կամ այնպես մը կգարցեն 50 60 70 80 20 ապրեցավ եւ վերջ այդ յալորնը մեր գարկը արդեն մի դիկա մեր գարկը մեր գարկը է կամ չէ որքանով մենք ունենք հերանգարը երթալու եւ շարանկելու այն փարքը որ ոչ աչք տեսած է, ոչ ագանջ լսած է, եվ ոե մեկուն մտքեն իսկ չէ անցած։ Եվ այս բարերը իմիջ արել Պողոս Արաքյալը գմեջ բերել, մեջ բերում է, ես այի մարգարեի գիրկեն, 64-րդ գլուխ 4-րդ համար։ Եվ այդ հատվածի մեջ ես այի մարգարեն, երբ որ գխոսի այս բարերը, գարդասանի այս բարերը, գարդահայտվի այս բարերով, ուրիշ բան չէ, եթե ոչ Աստծո տված խոստում ներայ ժողովրդին։ Բայց ես կիսվը հին գտագարանի մեջ այդ խոստում ինչով գարնեին իրենք, հույսով, հույսով գվազեին, հույսով գնդանային, հույսով գթապարեին, հույսով գչվեին, որպես է հասնին այդ խոստացված երկիրը։ Որը վերջերջո ես այն մարգարեն երբ է որ գկրի այս հատվածները, երբ որ նույն այս ժողովուրդը ստրուկ կացած է, անգամ եվս Պապելոն, դեսեք եկիտոսեն էլան, Կացին մտան խոստացված երկիր, թապարեցան 40 տարի նրանավադի մեջ, խոստացված երկիր մութ կործել է հետո դագամին, ունեցան մեկ այլ ուրիշ վիճակը, մեկ այլ ուրիշ հանգրվան մստրբության։ Այսական ով ստրգաց զիրենք, Նաբուկոդոնոսոր, Ասորեստանի թագավոր, որ մեդո իրենց դեղերու մեջ ով պիտի ստրգացներ զիրենք, Հռոմի կայսրություն, գնշարգե այս կամ այն ձևով, գնաս ենթակալալ ինչի, ստրգության, ուրեմն ինչ հերանգար ունեին, եւ անոր համարալ ինչ կսպասեր այս ժողովուրդը, փրկիչը, ինչ կսպասեր Մեսիան, ինչով հույսով բայց ահավասիկ Պողոս Արաքյալ գմեջ բերե այս անգամ նույն հատվածը որոնց Կորինթոսի հավատացյալներուն ասելու համար թե ցեզի համար պատրաստված է փարկը եւ այդ փարկը ձեր ցկելու համար զգուշ եղեք ցերքե չդանք եւ այս բոլոր բացատրությունները ինչու՞ դա որպեսզի զինենք բարձրացնե երկրավորեն երկնայինին շնչավորեն հոգեվորին Ո՞տե ցերամբոջ ապրելագերը ինչ որ ցույց կուտա գսե Պողոս Արաքյալ, դակավին երկրավորներ եք։ Դակավին շնչավորի մեզ կաբրիկ, այսինքն ճիշտ է դարձի եկած եք, բայց ապրելագերը դակավին չէ փոխված։ Ուրեմն գնաշե պետք է որ փոխվիք։ Եթե հիմա երեխաներ եք, պետք է որ այդ երեխայությունեն դուրս կա գայլևս, այնպես ինչպես հաջող կսենք, չէ՞։ Մեծահասակին հաջող ինչ կսենք, քիչմը ձանր գեցիր։ Երեխայություն մի ներ այլևս։ Նույնպես այն հոգևոր գյանքի մեջ միայն երեխա ըլլալ բավարար պիտի չլա ուր դատով սնանին եթե երբեք այնտեղ աճում մեծնալ հասունություն Քրիստոսին նմանելու այդ ճիգը եթե պիտի չլա այդ բոլորի մեջ եւ հետեւաբար եթե անցյալին 5 դարանի մեջ հույսով կսպասեր այս ժողովուրդը այդ հույսը եկավ իրականացավ Հիսուս Քրիստոսով իսկ հիմա ինչո՞ պետք է սպասե սիրով Ինգ դագարանի մեջ հույսով, նոր դագարանի մեջ սիրով։ Եվ նույն այդ սիրով, երբ որ կսպասե այդ մեծ փառքին,
այդ չտեսնված, չլսված, որ մեկում մտքեն չանցած այդ բարքը, երբ որ կսպասե սիրով, այս անգամ նույն այդ սերը ինչ պիտի ընեն, որ Սարակյալը կխոսի այս նամակի մեջ, իտ այդ սերը ունիմ, ինչ կնեմ, գդոգամ, գհամպերեմ, գզիչիմ, գնշանգե ամեն նեղություն է դարաբանք, իթիմաց այդ պարքին, ես կնամ հանցնարվել, ամեն նեղություն է դարաբանք, ես կնամ դոգալ, համպերել, որդև ինչու սիրով գավված եմ այդ պարքին, ոչ դե պարսապես դեսություն Եվ ադորամա Քրիստոսի ինչ, բողոս առակյալ ինչ կսեր, մեկ պապակ ունիմ Քրիստոսի հետ ընլավ։ Եվ այս տոնական օրերուն ինչ են մեր պապակները։ Պապակ ունիմ, որ զավակներես մեկ ամուսնանա, պապակ ունիմ, որ զավակներես ամասանա Այո, որդե վերջի վերջով բողոս առակյալ ամուսնոտը չէ, որդե վերջի վերջով բողոս առակյալ դուն դեղալ չուներ, մտավոգություն չուներ, չէ, ուներ, ուներ բողոս առակյալ մտավոգություն, երկի դեկ ինչ է բողոս առակյալ մտավոգությունը, Եթե այսօր նընչեմ, վաղը վստահություն ունենամ, որ Հիսուս Քրիստոսի հետ միտելա։ Պատրաստելի մերթալու ժառանգելու հավիտենական կյանքը։ Եվ ավսիկ այս վիճակներն է, որ բողոս առակյալ է գպործեք ասե, եթե գուզեք հասկնար այս կոլորին խորքը, խորուրդը, իմաստը, միայն գրնակ հասկնալ, երբ որ Աստծո Սուրբ Հոգին ունի։ Եվ այդ Սուրբ Հոգին է, եվ առակյալը գսե, Որդեք ես մենք այդ հոգին է, որ մենք արինք, այս աշխարի հոգին չէ, որ արինք, այլ Աստծո գոմեր ղրգված Սուրբ Հոգին է, որ մենք արինք։ Եվ հետևաբար ճիշտ այս է հարցը, երբ որ մենք մգրդվեցանք, երբ որ մենք թրոշմվեցանք, անոր անունով, որ գթրոշմուիս է գմգրդվիս, կնչա անոր գպատկանիս, եւ եթե եպեք անոր գպատկանիս ունիս հույսը վստահությունը, որ ան է, որ հիմա պիտի փնագի քու մեջդ, Եվ երբ որ պիտի փնագի քու մեջդ, նաև պիտի դա քեզի ինչը, այս ամբողջ խորհուրդներուն ինչը, իմաստը, նշանակությունը։ Եվ ադորամար գսեմ, մենք արինք, մենք չունեինք, առակյալը ինքը չուներ այդ հոգին։ Որտեղ գսեմ, մենք աշխարհի հոգին չէ, որ արինք, մենք Աստուծո գոմե ղրգված Սուրբ Հոգին է, որ արինք, եւ այդ Սուրբ Հոգին է, որ մեզի ինչ կնե, գսորվեցնե, մեզի կփոխանցե, մեր մտքերը գլուսավորե։ Որպեսզի մենք հասկանանք ինչը Աստուծո պատրաստած այս խորհուրդները, փրկության ծրագիրը։ Անորամարալ առակյալը նշանակե և գսե, մեր քարոզածը որոնց համար է, անոնց, որոնք հոգևոր մարդի գնեն, և ոչ թե անոնք, որոնք դագավին շնչավորն են։ Այդ հոգևորները պիտի մնան շնչավոր այնքան ադեմ, որ գաբրին, բայց իրենց մեջ կա հիմա գներգործե Սուրբ Հոգին։ Անորը մարգս է մեր քարոզածը շատերուն համար գտվի հիմարություն, շատերուն համար գտվի դգարություն։ Պիտի չգարենան ընպրնեն։ Ինչու պիտի չգարենան ընպրնեն։ Ոդե Սուրբ Հոգիով չեն։ Աստծո խորհուրդները հասկանալու համար Աստծո Հոգին պետք է որ ունենան։ Եվ երբ որ նշանակե եւ լսե, ահա նույն հոգին է, որ ոչ միայն պատկամ կուտակ և կամ կպատկամին իմաստը կփոխանցե, այն նաև այդ պատկամը փոխանցելու գերբ և եղանակը կուտակ։ Այնպես մի ինչպես որ պետք է քարոզե, այնպես ինչպես պետք է վկայե, այնպես ինչպես պետք է փոխանցե, նաև Սուրբ Հոգին ինքն է, որ ամբողջ այդ ուղղությունները կուտակ։ Եվ հետևաբար անոր համար գսե, ինչ որ կխոսինք, մարդկային իմաստության փերումը եղող խոսքեր չեն, այ Սուրբ Հոգին գոմե սորվեցված իմաստությամբ հոգևոր ճշմարտություններ գբացադրենք հոգևոր մարդոց, որովհետև առակյալին փոխանցածը հստակ, լուրջ, հզոր, ներգործող ուղին ճամփամն է, որ կդանի թևի փրկություն։ Այս հոգևոր ճշմարտությունները կբացադրենք հոգևոր մարդոց,
Որովհետև առաջին հերթին հոգևոր մարդն է, որ միայն կգրնա հասկանալ հոգևոր ճշմարտությունները։ Ինչու հոգևոր մարդը յուրահատուկ մարդ է, ոչ։ Որովհետև հոգևոր մարդը այն մարդն է, որ ինք պատրաստակամություն հայտնաձե, ասելու համար թե ես կուզեմ, որ Սուրբ Հոգի ինքը երբ բնակություն հաստատե, երբ ինձի սորվեցնե, այնպես ինչպես որ էր բարական արաքյաններուն, արաքյանները գլսեին մտիկ կնեին Քրիստոսի քարոզածը, Քրիստոսի սորվեցուցածը, Քրիստոսի պատմած արակները, օրենքի ուսուցիչներն ալ մտիկ կնեին, մյուսներն ալ մտիկ կնեին, փարիսեցիներն ալ մտիկ կնեին, բայց հետաքրքրական է, երբ որ դունգ էր տային, արաքյանները կհարցնեին աշակերտները, մեզի փացադրե այս արագին իմաստը, եւ Քրիստոս ինչ մի դեսեր, ցեզի դրված է որ գիտնակ, բայց անոնց դրված չէ, ինչու անոնց դրված չէ, միտե խդրություն գտնե Աստված, անոնց չդա մյուսներուն դա, ինձի դա ցեզի չդա, Աստված խդրություն չէ որ գտնե, այ Աստված գնայ ինչին, պատրաստակամության, խոնար սրդին, խոնար հոգին, բայց երբ որ ամբարտավարությամբ ես կներկայանամ Քրիստոսի, այնպես ինչպես օրենքի ուսուցիչները ներկայացան, երբ որ հարցում ունեին հարցերը Քրիստոսի, ինչ կսեին, հարցում ունին, այո, գայսրին պետք է դուրս տան, ինչ կսեն, դա կամ չդան, ձեր թիդումը ինչ է, թիդումն է կարևորը, թիդում, ինչ թիդումով, ինչ նպատակներով մենք մոտեցած ենք Հիսուս Քրիստոսե սորվելու, Եվ որ սատուգեցիները գուկային եւ հարության մասին կհարցնեին մարդիկ, որոնք չէին հավատար հարության։ Եվ գուկային հարցում հարցնելու հարության։ Եվ հիմա մի դեսեք, ինչու՞ չպատասխանեց Քրիստոս, դու պատասխանել։ Չէ որ ինքը ուսուցիչ է, ճշտանոր համար եկած է, բայց Քրիստոս շատ հստակ կսե, ցեզի դրված է որ գիտնանք, բայց անոնց դրված չէ որ գիտնան։ Սիրելիներ, Աստված ինչին գնայի սրդին, Աստված սրդին եմ մտքին, խորհուրդներում։ Եվ ադորամարալ, երբ որ մաքսավորմը եւ փարիսեցիմը երկուքը դաջարքացին աղոթելու, փարիսեցին աղոթեց, մաքսավորն էլ աղոթեց, բայց դերը գսե Քրիստոս, Աստված գսե մաքսավորին աղոթք ընդունեց, ինչու կարճ էր, չէ, սրդանց աղոթք էր, անգեծ աղոթք էր, սրբաց աղոթք էր, թափանցիկ աղոթք էր, այս եմ ես, ես այս եմ, մեղավոր եմ, ես մեղավոր եմ, ները մեղքերս, եվ Քրիստոս ասել մաքսավորն է, որ արդարացած տուն գնաց, արաքյաններն էին, որ սորվեցան, անոնք էին, որոնք թիմեցին, ամենայն անգերզությամբ, ամենայն բարձությամբ, վստահությամբ, ասելու համար սորվեցուր, կուզեմ սորվի, եւ ինչ կուզեմ սորվի, ինչ կուզեմ գիտնալ, վերջիվերջո ինչ այս ամբողջին մեզ դեպի որ ուղղությամբ պիտի առաջնորդե, Աստծո կամքը, որովհետեւ վերջիվերջո ասեմ ձեզի բոլորս ալ մտահոգ ենք, բոլորս ալ այս կամ այն ձևով մտահոգ ենք, գիտնալու, որ ինչ է Աստծո կամքը ինձի համար, քեզի համար, մյուսին համար, մյուսին համար, մեր բոլորին համար, անորոշ հաջող մարդիկ կան եւ կարծեն Աստծո կամքը ինչ է ինձ համար, ես կուզեմ գիտնալ, Աստված ինձ համար ինչ պատրաստած է, Աստված ինձ համար ինչ ծրագրած է, աղոթներս կնեմ, այս կնեմ, այդ կնեմ, ծոմապահությունս, բայացողությունս կնեմ, Աստծո կամքը ինչ է, ինչ Աստված ինձ մե ինչ կուզե, որ երբ որ Քրիստոս կբացատրի եւ լսե, երբ որ գաղոթեք, նախ աղոթեցեք, ինչը խնդրեցեք, ինչը Աստծո կամքը, եւ անոր համար երբ որ մենք դերունական աղոթը գաղոթենք, գաղոթենք այսպես, թող որ քու կամքը դլա ինչպես որ երկնքի մեջ նաև երկրի վրա, եւ այդ քու կամքի արդարայդությունը եղող ինչը կա, քու թակավորությունը կա, ուրեմն Աստծո ուզածը ինչ է, իր թակավորությունը, էլ լավ թող կա այդ թակավորությունը, եթե իր ուզած այդ թակավորությունը կանգնե, բայց այդ թակավորությունը ուր պիտի գա, այդ թակավորությունը որու համար պիտի գա, այդ թակավորությունը հոր է, բայց այդ թակավորության համար ինչ պետք է, քաղաքացին, այդ թակավորության ինչ պետք է, բնագիչը, ով է Եսութուն, որ գնշե դերը ինքը գրնար թավարարվել սիրեներ իր ունեցածովը, բայց ահա ասիք շատ ավելի վեր թասեց
մարդ արարածը քիչ մը հրեշտակներեն վար բայց շատ ավելի վեր վար եւ վեր դալով անոր այնպիսի փարգմը դալով անոր այնպիսի գեղեցկությունը որ ոե մեկ արարած չունի այդ գեղեցկությունը եւ ահա վասիկ արաքյալը բուկա եպսե գուզես քիտնալ իմանալ աստծո գամքը ինչ է որտեւ աստծո գամքի մեջ նաեւ այդ խորհուրդները կան պետք է որ ունենաս նաեւ սուրբ հոգի իսկ ինչ է աստծո գամքը ես սկսինք այս հարցումի մասին մտածել Քրիստոս կանի մարդներով գսե, աստծո գամքն է, մեկ, հավատաս ընդունիս, անոր որ գրգեց, այսինքն Հիսուս Քրիստոսին, աստծո գամքն է, որ ես հավատամ ընդունիմ Հիսուս Քրիստոսը, երկրորդ, աստծո գամքն է, որ դուք փրկվիք, աստծո գամքն է, որ դուք ստանաք ինչ, մեղքերու քավություն և թողություն, աստծո գամքն է, որ դուք ժառանգեք ինչը, հավի դենական կյանք, այս է աստծո գամքը, աստծո գամքը այս է, ես եկելի մարգարեությամբ ինչ կսե, եւ ասված մեղավորին մահը չուզեր, չի գամենար, ինչ կգամենա, այլ անոր թարցը եւ փրկությունը, ուրեմն երբ որ պիտի սկսի մտածել այս անգամ իմ անձիս մասին, եւ հարցում պիտի արցնեմ, ինչ է քո գամքը ինձի համար, հետեւյալներն են, նախ հավատաս անոր որ գրգեցի Հիսուս Քրիստոսին, հավատալ նաև նշան ընդունիլ, հավատալ նաև նշան վստահիլ, հավատալ նաև նշանակե քուգը թարցուր զինքը, իր ներկայությունը անմիջական քու կյանքիդ մեջ, եւ երկրորդ մեղքերու քավությունդ եւ թողությունդ, եւ երրորդ հավիտենական կյանքի ժառանգությունդ։ Եվ Քրիստոսը ասել, երբ որ աղոթեք, նախ ընտրեցեք աստծո գամքը եւ հետո Սեզի լույսները պիտի դերդին։ Ինչ են լույսները? Գործի հաջողություն, չէ, առողջություն, ոչ, հավա ինչ, ժառանգություն, հավիտենական կյանքի ժառանգություն, ուրեմն գնշագեր իմ հայացքս, իմ կետրոնացումս երկրավորեն թեպի երկնայինին դարձնելու, որտեղ վերջը հեջո մեր այս ամբողջ թրվածքի մեջ, մեր ամբողջ հետաքրքրությունը դագավին ինչն է, նյութական այս աշխարհն է, անոր համար դժվար է ձեր բազատվինք այս բոլորեն, ինչպես որ նույն ներվարական նաև մեծահարուստ երիտասարդին, մենք հաջող գնացինք եւ կքննադատենք մեծահարուստ երիտասարդը, բայց գիտեք որ յուրականչուրս մեծահարուստ երիտասարդներն մեկն է, այո միգուցե ես մեծահարուստ երիտասարդին չափ հարստությունը չունիմ, բայց իմ ունեցած ստորեջիս մեջ աղբերը ինձ համար հարստությունն է, որ կդժվարանամ թափելու, կդժվարանամ դալու, կդժվարանամ ինձ մեջ հերու պահելու, եւ անոր համար կդառնամ մեծահարուստ երիտասարդը, երբ որ վիճակներ բարականեր մեզ կաշկանդած են, մեզ ըստրգացուցած են, մեզ քերի դարձուցած են, եւ չեն կնար ձեր բազատվի, անոր համար ինչ չկարենանք հասկանալ այդ բոլորը, այդ բոլորը հասկանալու համար սուրբ հոգին պետք է, սուրբ հոգին ունենալու համար պետք է որ դեղ դա սուրբ հոգին, եգուր եւ բնագություն հաստատել, որպեսի փացատրես, սորվեցնես, մխիթարես, լուսավորես, եւ այդ էր որ խոստացավ Քրիստոս, ես երթամ, բայց ձեզ որբ չեմ ցկեր, առանց ինչ չեմ ցկեր, բայց պիտի գրգեմ ձեզի մխիթարիչը, որպես ձեզ մխիթարել, եւ երանելիներում մեջ ինչ կսե Քրիստոս, երանի սկավորներում, որովհետեւ պիտի մխիթարվին, բայց երբ կմխիթարվին, այո երանի սկավորներում, որովհետեւ պիտի մխիթարվին, բայց ովքեր պիտի մխիթարվին, անոնք որոնք սուրբ հոգին ունին, եթե անոնք որոնք սուրբ հոգին չունին, ինչպես պիտի մխիթարվին, որովհետեւ ով է մխիթարողը, Ադորեմ հաջող մենք գործեն մխիթարական խոսքերս են, բայց խորքի մեջ մենք պիտի չգարենանք մխիթարել ձեզ։ Որտե մեզ մխիթարողն է, որտե մենք ենք մխիթարության պետք ունենք, մեզ մխիթարողը Սուրբ Հոգին է։ Իսկ ձեզ մխիթարողը մենք չենք, ձեզ մխիթարողն Աթարսիա Սուրբ Հոգին է։ Ձեզ սորվեցնող Սուրբ Հոգին է։ Ինչպես որ մեզ սորվեցնող Սուրբ Հոգին է։ Եվ ասի Պողոս արաքյալը գսե, ինչ որ մենք սորվեցանք Սուրբ Հոգի հետ, եւ հիմա ինչ որ մենք ցեզի կսորվեցնենք, կսորվեցնենք անոնց, որոնք
հոգևոր մարդի գնեն, այսինքն Սուրբ Հոգիով լեցված։ Եվ ահավասիկ Աստծո հոգին չունեցող մարդը պիտի չընդունի, ոչ թե միայն պիտի չհասկնա, այն էլ պիտի չընդունի Աստծո հոգին բերած ճշմարտությունները։ Տեսեք, մեկը հասկանալն է, մյուսը ընդունիլն է։ Երբ որ չեմ ընդունիլ, ընդհանրապես կնշանակի արդեն մեր ժողական վիճակ մկա։ Այսպես ասած, բադ մգարձեք հյուսած են, որպեսի չթափանցե ներս, արգելք մնե գարձեք։ Եվ հետեւաբար այն մարդիկ, որոնք Սուրբ Հոգիով լեցված չեն, Աստծո հոգին չունին, նաև իրենք չընդունին Աստծո հոգին կողմէ դրված նաև ճշմարտությունները, որտեղ վերջ-վերջո այդ ճշմարտությունները հայտնողը Սուրբ Հոգին է, որտեղ անոնք հիմարություն գտնվին եւ չի գնարձանոք ճանչնան, որտեղ անոնք միայն հոգիով կքննվին։ Այսինքն անոր Սուրբ Հոգին ունի, եւ որ գգարտա, եւ որ գտապանցե, գրնա նաեւ հասկնալ, ըմբռնել եւ ընդունին։ Իսկ եւ որ Սուրբ Հոգին չունի, անորամար հաջող սիրելն հետեւյալ վիճակը գա։ Մենք սկսի եւ որ սկսանք աստվածաշունչ գարտան, կգարտայինք, բայց նաեւ բահեր գային, բահեր ու կային գարտալու ժամանակ չէինք հասկնար, գփակեինք։ Եթե հիմա սկսած են կամաց-կամաց հասկնալ, այո, միգուցե որ 5-6 տարի է վեր գեդեվինք, փամը պետք է սորված ընդնանք, չէ՞։ Չէ, միանալ չէ։ Եթե Սուրբ Հոգին ինքը չներ գործե, Սուրբ Հոգին ինքը եթե պետք չդա այդ շնորհքը, ես պիտի չգարենամ հասկնալ։ Բայց մեկ բան, շնորհքը դար, շնորհքեն հետո նաև այդ բդուղները տեսնեն, որտեղ նաև այդ շնորհները պատճառ կդառնան մեր մեջ արթնանալու հոգևոր հպարտությունը։ Որտեղ միայն աշխարհիկ մարդը հպարտ չէ, նաև հոգևոր մարդը գտնա հպարտ լինալ։ Եվ այդ էր, որ նաև ամբողջ Կորինթոսի համայնքի մեջ այդ վիճակը կդիրեր, որոնք հպարտ էին, կբարձենային։ Եվ Ադորան Քրիստոս արաքել ինչ պիտի ասի, ծեր բարձանքը լա միայն Քրիստոսով։ Եթե պիտի բարձենաք, բարձենաք Քրիստոսով, եւ ոչ թե ցեզի դրված շնորներով, ոչ թե ցեզի դրված բարգեմներով, որտեղ այդ բարգեմները եւ շնորները չդրվեցան, որպեսզի դուք բարձենաք, դրվեցան, որպես դուք օգտագործեք ի ծառայություն որու՝ եկեղեցու համար, հավատացյալներուն համար։ Եթե ինձի շնորհ տրվեցավ քարոզելու, քեզի շնորհ տրվեցավ ծառայելու, ուրիշի մը շնորհ տրվեցավ չգիտեմ ինչ-ինչ բաներ, ինչ որ պիտի անե, այդ բոլորը չդրվեցան բարձանքի համար, այլ բոլորը դրվեցան նախ Սուրբ Հոգի գոմե, եւ երկրորդ դրվեցան եկեղեցու շինության, բայծարության, քերեցության, պատրաստության, որովհետև թիմավորը եկեղեցին իբրև հարս քեսան։ Եվ հետեւաբար, երբ որ այս բոլորը ճշմարտությունները գտնունիք, Սուրբ Հոգի փերա ճշմարտությունները գտնունիք, եւ գտնունիք, երբ որ Սուրբ Հոգին է, որ ներգործե մեր կյանքին մեջ, որովհետև Աստծո հոգին չունեցող մարդը այն մարդն է, որ դագավին շնչավոր է, այսինքն իր մեջ չէ արտընծած հոգևոր կարողությունները Սուրբ Հոգին հեղումով, որուն աշխարհայացքը նյութական է եւ շահակրկություններն ալ աշխարհիկ։ Վերստին ծնունդ չստացած մարդը միտքի լույսով կգշրատադե եւ գարժեվորի ամեն ինչ չոր ու ցամաք դրամապանությամբ։ Երբ որ Սուրբ Հոգին չունի, ինչպես որ Դիգոթեմոսի բարակային էր, երբ որ չգրծավ հասկանա Քրիստոսի ասածը, որ պետք է քեզ վերստին ծնիս, վերստին ծնին գնշագե վերեն, վերեն ծնիլ գնշայի Սուրբ Հոգին, երտնավոր ծնունդ պետք է լա, հոգևոր ծնունդ պետք է լա։ Եվ որ այդ հոգևոր ծնունդը չունիմ, հոգևոր ծնունդ ըլլալ գնշանագե, ինչպես մարմնավոր ծնունդ նոր աշխարհ դուքան, հոգևոր ծնունդ նաև գնշանագե աշխարհը հիացքս կփոխվի, դիտելու եղանակս կփոխվի, մտածելու եղանակս կփոխվի, եւ այսպես ինչ կդառնա այդ մտածելակերպը, այդ աշխարհը հիացքը, Բոհոս արաքյալը կփակե այդ իմաստով, եթե ոչ, մենք հիմա կսկսենք ունենալ Քրիստոսի միտքը։ Քրիստոս հիմա հոս այս բանում ինչպես պիտի մտածեր, Քրիստոս ինքը հիմա այս բանում ինչպես պիտի գործեր։ Երբ որ հոգիով գարաշնորտվի, այդ հոգին ինձ պիտի առաջնորդի այնպես մը, որ Բոհոս արաքյալը ասի, այլևս ես չէ, որ գաբրին, այլ Իսուս Քրիստոսն է, որ գաբրի իմ մեջս։ Իսկ եթե մեկ դագավին Իսուս Քրիստոսը մեջը չաբրիր, անորամարալ իմ առարկներս ի՞նչ են, աշխարհիկ։ Ճիշտ է, դուրս եմ հոգևոր եմ, բայց ներսին դագավին
աշխարհիկն է, յութականն է, շնչավորն է, երկրավորն է։ Բայց չէ որ գաբրինք այս երկիրը, այո, այս երկիրը գաբրինք, բայց ի՞նչ հերանգարով։ Խոստացած երկիրը ժառանգելու հերանգարով։ Եվ եթե մենք դակավին այսօր արգելքներ կան մեր կյանքի մեջ, որ չեն ցկեր, որպեսզի իրավես Սուրբ Հոգիով լեցվի մեր կյանքը, որ դեպի չէ գտուղներն է պետք է տեսնենք, որպեսզի նաև իմանանք, գիտանք, քննվինք, որ Սուրբ Հոգիով ենք կամ չենք, եւ որ այդ ճշմարտությունները կընդունենք, եւ այդ Սուրբ Հոգին մեր մեջ այնպես կգործե, որ անպայմանորեն մենք տեսնենք նաև անոր բդուղները։ Եվ քաղաքացիներուն նամակի մեջ գրեցե, Սուրբ Հոգի բդուղներն են սեր, խաղաղություն, համերաշխություն, շուշկալություն։ Գորինթոսի համայնքը ինչպես գաբրի, բաժանում, ադելություն, խմբակցություն։ Եվ ոս արակել կսե հիմա եկեք, լավ, նայն, տեսնենք, քննենք։ Ինչպես կսեք Սուրբ Հոգի շնորները կան, մյուս կողմը նաև բդուղները Սուրբ Հոգիի չեն համապատասխաններ։ Եվ հետևաբար տեսեք, կպատրաստես իրենք, որ հոգևոր բաներ եթե պիտի խոսին ցեզի, եւ եկած ենք պատրաստ ենք ցեզի խոսելու, բայց պայմանավ, որ նաև դուք Սուրբ Հոգին պետք է ունենաք։ Սուրբ Հոգին ունենալու համար պետք է, որ արիդը դաց Սուրբ Հոգին, որպեսզի ներգործես Սուրբ Հոգին։ Եվ հետևաբար վերեսին ծնունդ չստացած մարդը միտքի լույսով գարժևորեք գշրատադե, չորուցամակ դրամապանության գվստայի, նաև շնչավոր են անոնք, որոնք հավատացյալ գրնան ըլլալ, բայց տագավին իրենց դգարության և անգադարության պատճառով չեն գրնար ըմբռնել և ընդունիլ ավետարանի խորհուրդները։ Եվ բնական երևույթ մնե, բնական երևույթ մնե, բայց ոչ ընդունելի երևույթ, բնական երևույթ մնե այն իմաստով, որ հաջող նաև մենք գրնար ըլլալ, որ մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ, մեր հոգի մեջ տագավին երևույթներ կան, որոնք անհասկանալի են։ Ճիշտ է, մենք կգարտանք Աստվածաշունչ, կփորձենք հասկանալ Սուրբ Հոգի տված շնորներով, ինչ որ այս տագավին վիճակներ կան, բարականեր կան, հարցեր կան մեր մտքերում մեջ, որոնք մնացած են անպատասխան։ Որքանալ փորձենք հարցում հարցնել եւ այդ հարցումին որոշ պատասխաններ դրվին, հետո ցանկ մենք մեզ երկուսեն բավարար չէր այդ հարցումին պատասխանը։ Այո, պատասխանը մտավ, բայց այդքանալ բավարար չէ։ Տագավին այդ ալեգոզումի մեջ եմ, հարցեր կան մտքիս մեջ, որոնք չեմ հաշտված, այսպես ասած, չեն նստած բարձ բացատրությամբ, չէ հանգչած մտքիս մեջ։ Ուրեմն կնշանակե դագավին, բաժիններ կան, որ պետք է զտվին, պետք է մաքրվին, պետք է թուրս կան, արգելքներ են, որպեսի Սուրբ Հոգին կարենա բացատրել այդ բոլորը։ Եվ ադորը մնալ, թե եվ հավատացյալ գրնանը լալ, բայց դագավին իրենց դգարության և անգադարության պատճառով չեն գնար ըմբռնել ավետարանի խորհուրդները։ Եվ անորամը Պողոս Արաքյալ գսե, Փափա գսե, որ հասնիկ, հասնիկ, հասնելու համար ինչ պետք է, այսինչ տեղեն, այս տեղեն ծերդունը երթալու համար ինչ պետք է ենեք, պետք է քալեք, ինքնաշարժ վարեք, փամը պետք է ենեք, որպեսի հասնիկ, ուրեմն կնշա աշխատանք պետք է դարվի, դրամատրվի, պատրաստակամություն ցուցաբերվի, որպեսի նաև Սուրբ Հոգին ներգործի այդ կյանքի մեջ։ Եվ ամեն անգամ, երբ որ Սուրբ Հոգին մինի ներգործե, եւ հանգարդ արգելքները կան, որքանով ես պատրաստ եմ դեղի տալու այդ արգելքները, որպեսի կարենա նաեւ Սուրբ Հոգին ներգործել, այսպիսիներուն համար է, որ Արաքյալը նաեւ կգոչե, իբրև մանուկներ, որ հազիվ գրնակ գաթով սնանին։ Սիրեներ, որքանալ լավ է դրված ճաշը, որքանալ համեղ է, սննդական է, այսպես սնունդով լեցուն է, բայց երբ որ դագավին չունիմ պետք եղած ագրան ադամը, այդ նույն ուտելիքը պիտի դառնա վնասակար։ Անոր համար, երբ որ մենք ցեզի եկանք, կսե Պողոս, նախ ցեզի դվինք գատ, գատով սնանեցանք, գատ չամպեցինք, գատ դվինք, հեղուգային, թյուրին, ասես հեզասա շուտ կգլես, որում մեջն է այսպես ասած որոշ սնունդը, որ երեխան կամաց կամաց սկսի աճիլ, եւ մանավանդ այնպիսի գաթի վիճակը, որ կարենա նաեւ օգտագործել ագրաները շուտ հասունանալու, ցուրտուրս գալու, զորավոր ըլլալու, որպեսզի կարենա ինչ ընել, այսական գարձր ուտելիքը կարենա փշրել, գարձր ուտելիքը կարենա ծամել։ Եվ ամեն անգամ, երբ որ գծամեմ, կփշրեմ,
գոգնեմ նաև որու ստամոքսին, որպես երբ որ իջնեն, կարենա նաև մարսե այդ ստամոքսը, եւ ստամոքսի ցավը չունենամ ես, նույնպես այն հոգեվոր արժեքներու մասին, հոգեվոր ճշմարտություններու մասին, երբ որ գուտա մեգումը, որ դակամին երեխա է, մանուկ է, բիլի չոք տվի բամը, եւ անորը մարարակյալը ինչ կսե, հրիային հետ, հրիայի բես, Հետանոսին հետ հետանոսի պես, տրպատին հետ տրպատվածի պես, անտրպատին հետ անտրպատի պես, որպեսի զիրենք շահիմ, եթե ինչ պես որ պետք է ըլլան յուրականչուրին հետ, ըստ այնը, եթե մեկը գա որ գատ պետք է, հիմա գատը դա, ուրիշ որ պետք է գարձր գարձրը դա, ուրիշ որ պետք է միջինը միջինը դա, եւ ադոր համար եկեղեցում ամբողջ կյանքի մեջ ինչ կան, բոլորը քսե չեն ասած դակամին ատասունության, փապա քսե որ բոլորը ատասնիկ, բայց բոլորը դակամին չեք ասած. Բայց ես մի զարմանակ, մի ներդիկ, արիթ ունիք, ձեզի դրված է, միայն ձեզի կմնա, որ պացվիք, դրամատրվիք, և Սուրբոգին ներգործել ձեր կյանքի մեջ։ Իսկ ինչպես կգործել Սուրբոգին, եթե մեկը հարցնե, Քրիստոս կպատասխանի Նիկոդիմոսին, դու մի զարմանար ինչ որ ես քեզ ասի, որովհետև ովը ուր որ ուզե փչել, գփչել, բայց դու միայն անոր ցայնը գլսես, ուրգե եկավ, ուր քնած, չես գնալ դա, բայց անոր արդյունքը թուն կրնաս տեսնել, ադորամա մեզի կմնա ինչ, ինչպես փոխվեցա ես, ինչպես տեղի ունեցա այս փոփոխությունս, ինչպես որեր անցա շաբթվան հատվածը Հովհաննու ավետարանեն, Եվ որ գույրին հարցուցին, ինչպես բացվեցան քո աչքերդ, ով բացավ քո աչքերդ, գսե ես մեկ բան գիտեմ, գույրը հիմա կտեսնեմ, բարձ եւ հստակ, Սուրբոգին ինչպես կներգործի, անգերս ասած չեմ գիտեր ես Սուրբոգին ինչպես կներգործի, բայց մեկ բան գիտեմ, գույրը հիմա կտեսնեմ, չէի ճանչնար եւ հիմա կճանչնար, եւ ոս արագյալ ամբողջացնե միտքը, Իսկ Աստծո հոգին ունեցող մարդը, եթե չունեցողը հիմարություն է իրեն համար, պիտի չընդունի Աստծո ճշմարտությունները Սուրբ Հոգիով դրված, իսկ Աստծո հոգին ունեցող մարդը ամեն ինչ կքննե, այսինքն կնշանակի կհասկնա, գտապանցե, խորհուրդները կգրնա հասկանալ Աստծո, Աստծո կամքը կգրնա հասկանալ, երբ որ Աստծո Սուրբ Հոգին ունի, բայց ինք ովևէ մեկեն չի կննվիր, որ կնշանակի Եթե հավատացյալ մարդը, Սուրբ Հոգիով լեցված մարդը, ճշմարտություններ կփոխանցի, այն ճշմարտություններ, որ ինքը հասկացած է, բայց երբ որ կփոխանցի մեկումը, որ Սուրբ Հոգին չունի, այդ նույն անձը պիտի չկարենա հասկանալ այս անձին փածադրած եւ փոխանցածը։ Անորը մարան ինք գիտե Աստծո կամքը, կհասկանա Աստծո խորհուրդները, բայց երբ որ պիտի փոխանցի անոր, որ այդ Սուրբ Հոգին չունի, ան պիտի չկարենա հասկանալ այդ բոլորը, որովհետեւ Աստծո հոգին կներկործե այն անձի մեջ, այդ նույն հոգիով այդ անձը կգրնա հասկանալ Աստծո խորհուրդները, իսկ թե ինչու ինք ովևէ մեկեն չի կննվիր, նախ որոշ է, որ ամեն ճշմարտություն Աստծո մեջ է, Այդ ճշմարտությունները կհայտնվի միայն հոգին միջոցով, որտեղ միայն Սուրբ Հոգին է, որ գիտե Աստծո խորհուրդները, արդ, որպեսի մեկը կարենա ուղիղ քննել հոգևոր անձը, անոր խոսքերն ու վարկը, պետք է որ նաև ինք ևս այդ հոգին ունենա, եթե չունի, այդ անձը նաև պիտի չկարենա հասկանալ, եւ ի վերջո գեզրակացնի հատվածը, ով գրծավ երբեք դիրոջ միտքը կարդալ, որ գարենա խորուր տալ անոր, ով գրծավ հասկանալ Աստծո կամքը, ով գրծավ հասկանալ Աստծո ամբողջ ծրագիրը, ով մեկը չգրծավ հասկանալ, անորամա ոչ թե միայն չհասկացան, չընդունեցին, նաև իրենց համար տվեցավ հիմարություն, իրենց համար տվեցավ դգարություն, որում միտք են գանցներ, որ ասված այսպեսի բանը պատրաստած է, որում միտք են գանցներ, նախ սկսելով իբրև ժողովուրդ, Իսրայելի ժողովուրդը, եւ որ իրենց համար խոստացված էր Մեսիան, Մարգարեները իրենք գիտեին ինչու, որտեղ խոսեցավ Հորենս եւ Մարգարես եւ Ավետարանս, հավատամքի մեջ մենք ինչ կարդասանենք, Սուրբ Հոգին խոսեցավ օրենքին Մարգարեներուն եւ Ավետարանի ջանպով, երեշային Մարգարեները ինչպես կրցան հասկանալ, որտեղ Սուրբ Հոգին խոսեցավ իրենց, հանգարձ երբ որ Թավիթը կմարգարեանար եւ Սամոսները կգրեր, 22-րդ Սամոսը կգրեր ասվազիմ ինչու զիս թողուցիր, իրեն համար չէր գրեր, այլ կգրեր այն Մեսիային, այն փրկիչին համար, որ պիտի գար,
Երբ որ Եսայի մարգարեն գրեր դարաբոց զարայի մասին, այդ բոլորը ինչով գրեր, Սուրբ Հոգիով գրեր, Սուրբ Հոգի ներշնչումով գրեր, եւ ահա ասիկ իր գրածը ինչու չգրցան հասկնալ նույն այդ ժողովուրդը, որ Սուրբ Հոգիով լեցված չէին։ Ինչու օրենքի ուսուցիչներն ու փարիսեցիները, որոնք օրենքը ստիր էին, որոնք օրենքի մասնակիցներ էին, բայց չգրցան հասկնալ Հիսուս Քրիստոսը, որ Սուրբ Հոգիով լեցված չէին։ Սուրբ Հոգիով առաջնորդված չէին։ Եվ անորամար իրենց ամբողջ աշխարհայացքը ինչ էր։ Աշխարհիկ, նյութական։ Իրենց ամբողջ շահագրգռությունները ինչ էին։ Թիրք, փառք։ Եվ ինչպիսի երկրավոր, նյութական։ Եվ անորամար ինչ ուզեցին։ Ինչ ասին։ Խաչան է, այս չէ մեր ուզած մեսիան։ Մենք այս տեսակի մեսիա չենք ուզեր։ Մենք մեր ուզած մեսիան ուզենք։ Այսօր նույնն է բարական։ Եթե որ գաղութենք Աստծո եւ գխնդրենք, որ Աստված իր փրկիչը ղրգե, եւ Աստված կղրգե փրկիչը, փրկությունը, մենք սկսենք մտածել։ Եսենք, չէ, այս չէ մեր ուզածը։ Ինչ եք ուզածը դուք։ Թուն որ մեն ուզեցիր, Աստուծո մեն։ Ինքնադեպ այն, ինչ որ պետք է քեզի։ Բայց իմ ուզածը այս չէ։ Նույնը պատահեցավ նաև Իսրայելի ժողովրդին։ Աստված պատրաստեց բրգիչը, Աստված պատրաստեց սրաքիրը, բայց գսե ով հասկացավ Աստծո միտքը, որպես անոր գարենատ խորուրդ տալ, եւ ասել. Ինչու այս ձեւը գրեթում։ Չնայած գսենք, դարձնեն։ Ուրիշ ձեւ չկար, չէ գար սիրելներ։ Աստված որպես ստեղծիչ, արարիչ, ամենազոր, ամենակետ, ամենագարող, ոյ մեկ բան չի բացիրել։ Եվ օսարակելը գնամանցնե գսել։ Բրուդը գավի աման շինողը, ինքը շինա այնպես, ինչպես որ կուզե այդ գավի ամանը շինել։ Եվ հանգարց գսել կրնալլալ, որ գավի ամանը ինք, թարնա եր բրուդինը սե, թուր ինձի ինչու այս սևոլ շինեցի։ Բայց Աստված ինքը գիտե, ինչպես պիտի շինե այդ գավի ամանը, եւ ինչու պիտի շինե այդ գավի ամանը, ինչ բանի համար ծառայելու, ինչ նվադակի համար։ Եվ հետեւաբար ով գրծավ հասկնալ եւ անոր խորհուրդներ տալ, բայց մենք գիտենք, թե Քրիստոս ինչ գխորի, մեկ այլ ուրիշ թարգմանության մեջ գսե, նաեւ մենք Քրիստոսի միտքն է, որ ունինք։ Եվ այստեղ Քրիստոսի միտք ունենալ կնշանակե իմանալ, գիտնալ, հասկանալ Աստծո կամքը, եւ այդ կամքին համաձայն նաեւ ապրիլ։ Իսկ շնչավոր այդ միտք, շնչավոր ինքը այդ միտքը չունի, եւ ըստ այն նմալ չի գրնար հասկանալ։ Մինչ հոգեւորը ունի Քրիստոսի միտքը, որ ոչ միայն գրնա հասկանալ, այլ նաեւ Քրիստոս ինքը ցույց կտա մոլորությունները, որ հատուկ են նաեւ շնչավորին։ Այսինքն, ոչ թե Քրիստոս ինձ իմաստությունը պիտի դա հասկանալու Աստծո կամքը եւ խորհուրդները, այն նաև ինձի պիտի դա շնորհքը, որպես ես կարենամ ինչն է զանազանել մոլորություններեն եւ հերանալ այդ բոլորեն, որպես կարենամ հասնել մինչեւ իր ավարտին։ Անոր համարալ շնչավոր էյակը, երբ որ չունի Սուրբ Հոգին, իր գաղարածները իրեն համար գտնին այնպես մը, որ բնական երևույթներ են ասում։ Իսկ հոգևոր էյակը այն էյակն է, երբ որ Սուրբ Հոգին ունի եւ այնպես մը կարաշնորթվի, եւ երբ որ կհանդիպի այդ վիճակներում, ամիջավես կանտրատառնա, ասել համար թե սխալ ընթացքի մեջ է։ Եվ այս բոլորը ավասիկ կպատրաստի արաքյալը, ոս արաքյալ միտքը, եթե ասեք ուրգեգը սկսի ուր հասցնելու համար, որտեղ վերջ վերջո այս բոլորին բաքսող բաժինը որն է, եթե ոչ համայնքի կյանքի ներս սիրո բագասը։ Ինչ որ նաև ամբողջ նամակին Գետրոնը պիտի հանդիսանա 13-րդ գլուխը, երբ որ 15 հատվածին բացատրության հաղորդով ագեն։ Բավական ամենայնի Քրիստոս աչքով Հովանի լիցի դրա մեր իդրե եւ քիշերի ինստրի դան գնալի Եվ որ նա կարծոց եւ մեզ ասկանացած։ Ամեն։